Շենգավիթ համայնքում ակտիվ իրարանցում էր ՀՀԿ ռեյտինգային ցուցակով պատգամավորության թեկնածու առաջադրված Արայիկ Հովանիսյանի հետ հանդիպման էին եկել տարածքի բնակիչները։ Իդեպիշյալ համայնքում պատգամավոր բնակիչ կապը մշտապես է եղել, իսկ հերթական հանդիպումը պատեհ առիթ էր շնորհակալական խոսք ասելու թեկնածուին, ինչպես նաև բարձրաձայնելու խնդիրների մասին։ Բակային հանդիպման ժամանակ պատգամավորի թեկնածուին ուղեկցում էր տվյալ համայնքի նախկին թաղապետ Մարտին Սարգսյանը, ով բնութագրելով Արայիկ Հովանիսյանին նշեց, որ ճանաչում է թեկնածուին, գիտի նրա մարդկային որակները։ Մարտին Սարգսյանի խոսքով թեկնածուն սրտացավ լինելով մշտապես հոգացել ու հնարավորության սահմաներում լուծել է ծառացած խնդիրները։ Իսկ խոսքի վերջում վստահություն հայտնեց, որ հենց Արայիկ Հովանիսյանն է այն անձնավորությունը, ով պետք է ներկայացված լինի ազգային ժողովում՝ տեղի բնակիչների խոսքը օրենսդիր մարմնում բարձրաձայնելու համար։ Մարտին Սարգսյանի խոսքից հետո ելույթ ունեցավ Արայիկ Հովանիսյանը, ով ողջունելով հավաքվածներին շնորհակալություն հայտնեց բակային հանդիպմանը ներկա գտնվելու համար և ոչ միայն։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ձեզ բոլորին, որովհետև այս տարիների ընթացքում ունենալով որոշակի խնդիրներ, բայց ինչպես ժողովուրդն է ասում, մենք միասնական ենք եղել, որովհետև մեկս մյուսի դարդ ու ցավը շատ լավ ենք իմացել, որովհետև այստեղ ոչ թե հարևանը հարևանի հետ է միայն հարևանություն ունեմ, այլ թաղով իրար հետ բոլորս գիտենք, թե ումտուն ինչ է կատարում ու ինչ օգնության խնդիր կա, որովհետև Շնգավիթը դա ընտանիք է, մենք բոլորս մի ընտանիքի մեջ ենք։ Հանդիպման ընթացքում տեղի բնակիչներից մի քանիսը իրենց գոհունակությունն ու շնորհակալությունը հայտնեցին Արայիկ Հովանիսյանին մինչ օրս կատարած աշխատանքների համար, իսկ ոմանք էլ հարցեր ուղեցին պատգամավորին, ստանալով հստակ ու հուսադրող պատասխաններ։